Գիտեք, թե ով է ցանկացած գյուղի ամենասարսափելի մարդը։ Ոչ թե ահարկու նախագահը, ոչ էլ մռայլ տեղամասային ոստիկանը, այլ նա, ում վրա վաղուց ձեռք են քաշել։ Նա, ով վերածվել է բնապատկերի մի մասնիկի, ինչպես հին ջրհորը կամ ծուռ ցանկապատը։ Նա կա, բայց կարծես չլինի էլ։ Կրասնի Լոկ գյուղում այդպիսի մարդ էր Իվան Ստեպանովը, կամ պարզապես Ստեպանիչը, տեղի հարբեցողը, կորած ալկոհոլիկը, անտեսանելի մարդը։ Մինչև մի սարսափելի առավոտ, երբ գյուղի միլիցիայի բաժանմունքի դուռը ճռռալով բացվեց։ Շեմին կանգնած էր նա, Ստեպանիչը, պատառոտված, կեղտոտ շինելով, բայց նրա մեջ ինչ-որ բան այն չէր։ Նա կանգնած էր ուղիղ, մինչդեռ սովորաբար հազիվ էր ոտքի վրա մնում։ Սովորաբար դողացող ձեռքերը հաստատում էին, իսկ պղտոր, միշտ բացակայող հայացքը դարձել էր պարզ ու սառցե։ Երիտասարդ տեղամասային տեսուչը, լեյտենանտ Սիզովը կտրվեց թղթերից։ Նա ուզում էր սովորության համաձայն գոռալ, որ Ստեպանիչը կորչի, բայց բառերը մնացին կոկորդում։ Ստեպանիչը լուռ մոտեցավ սեղանին։ Նա մաշված մակերեսին դրեց սպայական մեծ դանակ։ Շեղբը մգացել էր թարմ արյունից։ Հետո նա նայեց ուղիղ Սիզովի աչքերին և մի ձայնով, որում չկար ոչ հարբած զառանցանք, ոչ զղջում, արտասանեց մեկ նախադասություն, մեկ սարսափելի պարզ նախադասություն. «Ես սպանեցի նրանց բոլորին»։ Սիզովը քարացավ։ Կաբինետի առավոտյան լռության մեջ այդ բառերը հնչեցին կրակոցի պես։ Նա գիտեր, թե ում մասին է խոսում Ստեպանիչը, Խրիպի բանդայի մասին, փախոստի դիմաց 7 քրեական հանցագործների, որոնք արդեն 1 ամիս վախի մեջ էին պահում ողջ գյուղը, և որոնցից վախենում էր անգամ ինքը Սիզովը։ Նա չհավատաց, դա չէր կարող լինել, դա հարբեցողի զառանցանք էր, սպիտակ տենդ, բայց դանակի վրայի արյունը իսկական էր։ 15 րոպե անց նրանք տեղում էին, լքված տուն գյուղի ծայրամասում, բանդայի որջը։ Սիզովը հրեց դուռն ու հետ քաշվեց, հազիվ զսպելով փսխելու մղումը։ Ներսում բացված տեսարանը սարսափելի էր։ 7 դիակ, 7 խեղված մարմին։ Դա կռիվ չէր, դա աշխատանք էր։ Պրոֆեսիոնալ, արագ և անողոք աշխատանք։ Մեկի վիզն էր կոտրված, մյուսի սրտին դանակի ճշգրիտ հարված։ Պարագլուխ Խրիպը ընկած էր պատուհանի մոտ, կտրված կոկորդով։ Դեպքի վայրի զննության արձանագրության մեջ Սիզովը հետո կգրի. վերքերի բնույթը մատնանշում է ձեռնամարտի հատուկ տեխնիկայի կիրառում։ Նա նայում էր դիակներին, հետո Ստեպանիչին, ով հանգիստ կանգնած էր մուտքի մոտ և չէր կարողանում միացնել այդ երկու իրականությունները։ Ինչպես կարող էր ամենահատակն իջած այս մարդը նման բան անել։ Դա հասկանալու համար մենք ստիպված կլինենք վերադառնալ 3 տարի հետ։ Այն մայիսյան օրը 1945 թվականին, երբ սերժանտ Իվան Ստեպանովը վերադարձավ պատերազմից, վերադարձավ ոչ պարզապես որպես զինվոր, այլ որպես հերոս։ 45-ի գարունը նրան դիմավորեց ծաղկած յասամանի բույլով։ Ամբողջ գյուղը դուրս էր թափվել փողոց։ Նախագահը, տոնական գլխաշորերով կանայք, բոլորը ոտքի էին կանգնել։ Նրանք օրորում էին նրան ձեռքերի վրա, գոռում էին «ուռա», իսկ նա կանգնած էր հարազատ հողի վրա և չէր ճանաչում այն։ 4 տարվա ցեխից, կրակից ու արյունից հետո խաղաղ կյանքը թվում էր ոչ իրական, կեղծ։ Նա չէր ժպտում, նա պարզապես նայում էր մարդկանց, նայում էր ինչպես օտարների։ Հարևանուհի Բաբա Մանյան հետո պատմում էր. աչքերը մեռելի աչքերի պես էին, դատարկ, ասես ոչ թե ինքն էր վերադարձել, այլ միայն նրա ստվերը։ Իսկ այդ ստվերի կրծքին փայլում էին պարգևները, կարմիր աստղի 2 շքանշան, արիության համար մեդալ և փառքի 3 շքանշան, լրիվ ասպետ։ Կարմիր բանակում այդպիսիք հաշված մարդիկ էին։ Նրանցից յուրաքանչյուրը լեգենդ էր, յուրաքանչյուրը թշնամուն ոչնչացնելու անողոք մեքենա էր։ Իվան Ստեպանովը հետախույզ էր։ Նա չէր գնում սվինագրոհների, նրա աշխատանքը այլ էր, լուռ, գիշերային։ Նա անցնում էր ռազմաճակատի գիծը 1 շաբաթով, միայն 1 դանակով, և վերադառնում էր լեզվի կամ քարտեզների հետ։ Նրա հետախույզական վաշտի ծառայակիցները հիշում էին մի դեպք։ Կուրսկի մոտ նրանց խմբին թշնամին սեղմել էր օղակի մեջ, 12 հոգի, գերմանական վաշտի դեմ։ Փամփուշտները վերջացել էին, թվում էր վերջ, ամեն ինչ ավարտված է։ Գիշերը Իվանը գնաց մենակ։ Առավոտյան նա վերադարձալ, իսկ գերմանական գնդացրային հաշվարկը, որը թույլ չէր տալիս նրանց գլուխ բարձրացնել, լռեց ընդմիշտ։ Երեքին էլ նա մորթել էր մերկ ձեռքերով։ Նա փորձում էր ապրել խաղաղ, ազնվորեն էր փորձում։ Վերադարձավ կնոջ Աննայի մոտ, աշխատանքի անցավ կոլխոզում որպես բրիգադիր, բայց պատերազմը բաց չէր թողնում։ Գիշերները նա գոռում էր քնի մեջ։ Գոռում էր այնպես, որ Աննան արթնանում էր սառը քրտինքի մեջ։
Նա տեսնում էր դեմքեր, այն մարդկանց դեմքերը, ում սպանել էր, տասնյակ, հարյուրավոր դեմքեր։ Նա արթնանում էր ու գնում նախասենյակ, լցնում էր մի բաժակ ինքնաթոռ օղի, խմում միանգամից։ Միայն այդպես կարելի էր խլացնել գլխի միջի ճիչերը։ Սկզբում նա խմում էր միայն գիշերները, հետո սկսեց խմել ցերեկը։ Սկզբում մենակ, հետո գտնվեցին խմիչքի ընկերներ։ Աննան լալիս էր, աղաչում, խնդրում։ Նա նայում էր կնոջը դատարկ աչքերով ու լռում։ Նա ինքն էլ չէր ուզում խմել, բայց չխմել արդեն չէր կարող։ Ալկոհոլը դարձել էր հիշողության դեմ միակ դեղամիջոցը, դեղամիջոց, որը սպանում էր նրան դանդաղ, բայց աստատուն։ 1 տարի անց նրան հանեցին բրիգադիրի պաշտոնից, ևս 1 տարի անց վռնդեցին կոլխոզից։ Աննան, չդիմանալով, հավաքեց իրերը և գնաց քաղաք, քրոջ մոտ։ Նա չպահեց կնոջը, ինչ կարող էր նրան տալ։ Պատերազմի հերոսը վերածվում էր գյուղական հարբեցողի։ Շքանշանները նա խմեց առաջիններից մեկը, ջրի գնով։ Տվեց 2 շիշ պղտոր ինքնաթոռի դիմաց։ 48 թվականին սերժանտ Իվան Ստեպանովիչ ոչինչ չէր մնացել։ Կար միայն Ստեպանիչը, ուրած դեմք, դողացող ձեռքեր, պատառոտված շինել, որը նա չէր հանում ոչ ձմռանը, ոչ ամռանը։ Նա ապրում էր ողորմությունով, ով մի կտոր հաց կտա, ով մի բաժակ կլցնի։ Երեխաները քարեր էին նետում նրա վրա ու գոռում՝ «Ալկաշ»։ Նա չէր նեղանում, նա արդեն ոչինչ չէր զգում։ Նրա հոգին մոխրացած էր մինչև վերջ։ Եվ դեպի հատակը այս դանդաղ անկման վեճ նա ուներ միայն մեկ խարիսխ, մեկ թել, որը կապում էր նրան մարդկանց աշխարհի հետ։ Եվ հենց այդ թելից շուտով կկառչի փախուստի դիմաց հանցագործների բանդան, որպեսի քաշի ու կտրի։ Բայց այդ այրված անապատում, դեպի հատակը, այդ դանդաղ անկման մեջ կար մեկ խարիսկ, մեկ բարակ թել, որը դեռ կապում էր նրան մարդկանց աշխարհի հետ։ Նրա անունը Լենա էր։ 18-ամյա որբ, նրա զոհված ծառայակից Կոլկա Սնեգիրյովի դուստրը։ Նրանք միասին էին այրվում տանկի մեջ Պրոխորովկայի մոտ։ Կոլկան այն ժամանակ դուրս հրեց Իվանին այրվող մեքենայից, իսկ ինքը ողջ այրվեց։ Վերջին բանը, որ նա հասցրեց գոռալ. «Վանյա, աղջկաս, Լենկային, մենակ չթողնես»։ Եվ Իվանը չթողեց։ Ինչպես կարող էր։ Համագյուղացիները հետո հիշում էին այդ տարօրինակ լուռ ընկերությունը։ Ստեպանիչը երբեք չէր խոսում Լենայի հետ։ Նա վախենում էր մոտենալ նրան հարբած, իսկ սթափ գրեթե չէր լինում։ Բայց նա միշտ ինչ-որտեղ մոտակայքում էր, ինչպես ստվեր։ Նա լուրջ ջարդում էր նրա ձմեռվա փայտը, նորոգում նրա հին տնակի ծակված տանիքը, ամռանը անտառից բերում էր մի զամբյուղ հատապտուղ կամ սունկ, թողնում շեմին ու անմիջապես հեռանում, որպեսզի աղջիկը չհասցնի շնորհակալություն հայտնել։ Լենան միակ մարդն էր ամբողջ գյուղում, ով նրա մեջ չէր տեսնում հարբեցողի։ Նա տեսնում էր նրա մեջ մարդու, ում հոգին պատերազմը կոտրել էր։ Երբեմն նա թողնում էր նույն շեմին մի ափսետակ ապուր կամ մի գավաթ կաթ։ Նա նույնպես լուր վերցնում էր։ Դա նրանց անխոս երկխոսությունն էր, երկու միայնակների երկխոսությունը։ Աղջիկը նրա վերջին խոստումն էր, վերջին իմաստը, վերջին բանը, որ չէր կարելի դավաճանել։ Հանցագործները հայտնվեցին գյուղում օգոստոսի վերջին, ինչպես մորեխը։ Սկզբում նրանք 3 էին, հետո եկան մյուսները։ Պարագլուխ Խրիփը փորձառու գայլ էր, 20 տարի ճամբարներում։ Նա անմիջապես հասկացավ, գյուղն անպաշտպան է։ Տեղամասային Սիզովը երիտասարդ լեյտենանտ, 1 հոգի 3 գյուղի համար։ Նախագահը վախկոտ։ Տղամարդիկ պատերազմից հետո կամ չէին վերադարձել, կամ վերադարձել էին հաշմանդամ։ Իդեալական վայր հատակին պառկելու և տեղացիների հաշվին սնվելու համար։ Նրանք գործում էին լկտի և արագ։ Հենց առաջին օրը ծեծեցին նախագահին այն բանի համար, որ սխալ էր նայել։ Հետո թալանեցին գյուղի խանութը, տարան ամեն ինչ, օղուց մինչև տնտեսական օջառ։ Տեղամասային Սիզովը եկավ, արձանագրություն կազմեց և ձևացրեց, թե ոչինչ չի պատահել։ Նա հասկանում էր. 7 դանակավոր տականքների դեմ նա մենակ չի դիմանա, իսկ օգնության սպասելու տեղ չկար։ Բանդան զգաց իր անպատժելիությունը։ Նրանք հարկադրեցին ամբողջ գյուղին տուրք վճարել։ Յուրաքանչյուր ընտանիք պետք է տար նրանց մթերքի մի մասը, ինքնաթոռ, փող։ Ով հրաժարվում էր, նրանց սպասում էր գիշերային այցելություն։ Նման այցելությունից հետո մարդիկ դառնում էին ավելի զիջող։ Գյուղը քարացել էր վախից։ Մարդիկ վախենում էին փողոց դուրս գալ մայրամուտից հետո, փակում էին դռները բոլոր նիգերով, բայց վախը չէր փրկում։ Հենց Ստեպանիչը դարձավ բանդայի գլխավոր թիրախը։ Ոչ փողի պատճառով, ինչ փող հարբեցողի մոտ։ Նա դարձավ նրանց համար զվարճանք, կենդանի խաղալիք, մարդ, ում վրա կարելի էր ծաղրել առանց վտանգի։
Նրանք խլում էին նրանից ողորմությունը, որը նա հավաքում էր օրվա ընթացքում, ստիպում էին նրան երգել ու պարել մի բաժակ էժանագին օղու համար։ Մի անգամ խրիպը հանգցրեց ծխախոտի մնացորդը նրա պատառոտված շինելի վրա։ Պարզապես այնպես, ձանձրույթից։ Ստեպանիչը հանդուրժում էր, լուռ։ Նա աչքերը խոնարհում էր գետնին ու տանում բոլոր նվաստացումները։ Նրա ներսում քնած էր գազանը, այն նույն հետախույզը, որը մեն-մենակ մորթում էր գերմանական պահակակետերը, բայց այդ գազանը գրեթե մեռած էր, ողողված տարիների ալկոհոլով, թաղված ամոթի և անտարբերության հաստ շերտի տակ։ Գրեթե։ Բանդիտները դա չէին տեսնում, նրանք տեսնում էին միայն կեղտոտ ցած գլորված ալկաշի, անվնաս գյուղական հիմարի։ Եվ դա դարձավ նրանց ճակատագրական սխալը։ Նրանք չգիտեին, որ կա մի գիծ, որը չի կարելի անցնել, գիծ, որից այն կողմ ավարտվում է հարբեցող Ստեպանիչը և սկսվում է սերժանտ Ստեպանովը։ Նրանք չգիտեին Լենայի մասին։ Նրանց համար նա պարզապես ևս մի աղջնակ էր այդ գյուղում, համակրելի, միայնակ, անպաշտպան, իդեալական թիրախ իրենց իշխանությունը ցուցադրելու համար, բոլորին ցույց տալու, որ իրենց կարելի է ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ։ Դա տեղի ունեցավ սեպտեմբերի 5-ի երեկոյան։ Ստեպանիչը, ինչպես միշտ, նստած էր իր քանդվող տան քարե նստարանին։ Նա հենց նոր հարևանից մի դույլ կարտոֆիլ էր փոխանակել բանջարանոցում օգնելու դիմաց և հիմա պատրաստվում էր կեսը տանել Լենային։ Նա սպասում էր, որ մթնի, որպեսզի ոչ ոք չտեսնի։ Նա միշտ այդպես էր անում։ Այդ պահին նա լսեց ծիծաղ, հարբած, բարձր ծիծաղ Լենայի տան կողմից։ Հետո լսվեց կոտրվող ապակու ձայն։ Ստեպանիչի սիրտը մի պահ կանգ առավ։ Նա դանդաղ վեր կացավ։ Դողացող ձեռքերը հանկարծ դադարեցին դողալ։ Նա նայեց աղջկա տան կողմը։ Պատուհանից ծուխ էր դուրս գալիս, և նա լսեց ճիչ։ Դա պարզապես ճիչ չէր։ Դա այն նույն ճիչն էր, որը նա լսել էր տասնյակ անգամներ պատերազմում։ Մարդու ճիչ, ով կանգնած է կյանքի ու մահվան եզրին։ Եվ այդ պահին նրա գլխում ինչ-որ բան չրթաց։ Մառախուղը, որը տարիներով պատել էր նրա ուղեղը, ցրվեց։ Հայացքը պարզվեց։ Նա նայեց իր ձեռքերին։ Դրանք զինվորի ձեռքեր էին, ձեռքեր, որոնք գիտեին սպանել։ Հարևանները հետո պատմում էին, որ տեսել են, թե ինչպես էր Ստեպանիչը քայլում փողոցով, բայց դա Ստեպանիչը չէր, դա ուրիշ մարդ էր։ Քայլվածքը դարձել էր հաստատուն, զսպանակավոր, կորացած ուսերը ուղղվել էին, նա քայլում էր առանց երերալու, առանց գլուխը կախելու։ Նա գնում էր ինչպես մարտական առաջադրանքի։ Նրա ձեռքում ոչինչ չկար, ոչ դանակ, ոչ կացին, միայն մերկ ձեռքեր, բայց դա բավական էր։ Լենայի տանն այդ երեկո 3 հոգի էին՝ ինքը, խրիպը և նրա 2 մերձավոր ձեռնասունները՝ Ցուլ մականունով հսկա դետինան և Ֆիտիլ մականունով ճարպիկ առնետի նմանվող տիպը։ Նրանք չէին պատրաստվում նրանց սպանել, նրանք ուզում էին կատակել, վախեցնել, նվաստացնել, ցույց տալ, թե ով է գյուղում տերը։ Նրանք ջարդել էին պատուհանը, մտել տուն։ Լենան գոռացել էր, Ցուլը բռնել էր նրան, փակել բերանը։ Խրիպը քմծիծաղ տալով գրպանից հանել էր դանակը։ «Սուս, գեղեցկուհի», շշնջացել էր նա, «եթե լավ աղջիկ լինես, պարզապես հյուսերդ կկտրենք հիշատակի համար»։ Այդ պահին դուռը թռավ ծխնիներից, պարզապես ներս ընկավ, ինչպես պարիսպ ջարդող բերանի հարվածից։ Շեմին կանգնած էր Ստեպանովը։ Նրա աչքերում չկար հարբած մառախուղ, դրանցում կար կատաղություն, սառը, հանգիստ, գազանային կատաղություն։ Հանցագործները մի պահ շփոթվեցին։ Նրանք չճանաչեցին այս մարդու մեջ այն խեղճացած ալկաշին, ում նվաստացնում էին ցերեկը։ Սա ուրիշ մեկն էր։ Ցուլը առաջինը ուշքի եկավ։ Նա հրեց Լենային և գնաց Իվանի վրա, խաղացնելով մկանները։ Հասակով նա մի գլուխ բարձր էր։ Ուսերը 1.5 անգամ լայն։ «Այդ ինչ է, հերոսացել ես, մահ ես փնտրում», մռնչաց նա։ Պատասխանի փոխարեն Իվանը կատարեց կարճ, գրեթե աննկատ շարժում, քայլ առաջ, ափի հիմքով հարված ծնոտի տակ։ Պարանոցի ողերի կոտրվելու ձայնը լսելի էր տիրող լռության մեջ։ Ցուլը, առանց ձայն հանելու, մեռած ընկավ հատակին։ Խրիպն ու Ֆիտիլը քարացան։ Նրանք մահեր տեսել էին, իրենք էլ սպանել էին, բայց այսպես, մեկ հարվածով, առանց թափ առնելու, առանց ճիչի, նրանք երբեք չէին տեսել։ Դա պրոֆեսիոնալի աշխատանք էր։ Ֆիտիլը, արդարացնելով իր մականունը, առաջինը բռնկվեց, նա ճղճղոցով նետվեց դեպի ջարդված պատուհանը, բայց չհասցրեց վազել։ Իվանը կտրեց նրա ճանապարհը 2 քայլով, բռնեց օձիքից, շրջեց, ծնկի հարված արևային հյուսակին։ Ֆիտիլը ծալվեց մեջտեղից, շնչահեղձ լինելով։ Արմունքի երկրորդ հարվածը ծոծրակին նրան ուղարկեց անգիտակից վիճակի։ Խրիպը մնաց մենակ։
Նա դանդաղ նահանջում էր դեպի պատը, դանակը պահելով իր առջև։ Նրա աչքերում, որոնք դեռ 1 րոպե առաջ լկտի էին ու դաժան, հիմա կենդանական սարսափ էր ալեկոծվում։ Նա հասկացավ, թե ում հետ է կապվել։ Սա հարբեցող չէր, սա գայլ էր։ Դու ով ես այդպիսին, խրխրաց նա։ Իվանը չպատասխանեց, նա դանդաղ գնաց նրա վրա։ Նրա ձեռքերում զենք չկար, նրան դա պետք չէր, նրա ձեռքերն ինքնին զենք էին։ Խրիպը, հասկանալով, որ ձեռնամարտում չի դիմանա, դանակով հուսահատ հարձակում գործեց։ Իվանը խուսափեց, շարժումը հղկված էր, հասցված ավտոմատիզմի, տարիների մարզումների և իրական մարտերի ընթացքում։ Նա բռնեց խրիպի ձեռքը, ոլորեց այն, դանակը զնգոցով ընկավ հատակին։ Իվանը չսպանեց նրան անմիջապես։ Նա ոլորեց նրա ձեռքը մեջքի հետևը և քաշ տվեց դեպի սեղանը։ Սեղանին կերոսինի լամպ էր դրված։ Իվանը վերցրեց այն։ Ասա, որտեղ են մյուսները։ Նրա ձայնը ցածր էր, բայց դրանից ավելի սարսափելի։ Խրիպը լռում էր։ Այդ ժամանակ Իվանը հանգիստ շաղ տվեց կերոսինը նրա տաբատի վրա, գրպանից հանեց լուցկին։ Ես կհարցնեմ ևս մեկ անգամ, որտեղ են մյուսները։ Սարսափը խրիպի աչքերում փոխարինվեց խուճապով։ Նա գոռաց, ոռնաց, որ մյուս 4-ը իրենց որջում են, ծայրամասի լքված տանը, որ նրանք խմում են և սպասում իրենց վերադարձին։ Իվանը գլխով արեց. Շնորհակալություն։ Նա չայրեց նրան, պարզապես հարվածեց նրա գլխով պատին։ Խրիպը թուլացավ։ Իվանը շրջվեց դեպի Լենան։ Աղջիկը նստած էր անկյունում, սեղանի տակ կծկված, և նայում էր նրան սարսափից մեծացած աչքերով։ Նա նույնպես չէր ճանաչում այս անողոք մարդասպանի մեջ այն հանգիստ խեղճացած Ստեփանիչին։ Իվանը մոտեցավ նրան, կռացավ, մեկնեց ձեռքը, ուզում էր շոյել գլուխը, հանգստացնել, բայց ձեռքը ցուլի արյան մեջ էր։ Նա հետ քաշեց այն։ Նստիր այստեղ, փակիր դուռը, ոչ ոքի չբացես, մինչև ես չվերադառնամ։ Նա դուրս եկավ տնից։ Գիշերը մութ էր ու խաղաղ, միայն ծղրիտներն էին ճռռում խոտերի մեջ։ Նա գետնից վերցրեց խրիպի դանակը, կշռեց ձեռքում։ Հարմար է, սրանով կարելի է աշխատել։ Նա չգնաց փողոցով, նա գնաց բանջարանոցներով, ստվերի պես ձուլվեց խավարին։ Պատերազմը, որը ինչպես նրան թվում էր, ավարտվել էր 3 տարի առաջ, վերադարձավ։ Կամ գուցե այն երբեք էլ չէր հեռացել, պարզապես քնած էր խորքում և հիմա արթնացել էր ու արյուն էր պահանջում։ Ժամանակակիցները, ովքեր ուսումնասիրել են այս գործի նյութերը, նշել են մի ապշեցուցիչ մանրամասն։ Ստեփանովի հետագա գործողությունները պարզապես վրեժ չէին, դա թիկունքում թշնամական խմբի ոչնչացման դասական օպերացիա էր, հետախուզությամբ, պլանավորմամբ և կայծականային կատարմամբ։ Ալկոհոլիկ Ստեփանիչը մահացավ։ Ծնվեց հետախուզից դիվերսանտ սերժանտ Ստեփանովը, և նա գնաց ավարտելու իր աշխատանքը։ Բանդայի որջը տեղակայված էր անտառապահի լքված տանը, գյուղի հենց ծայրամասում։ Իդեալական վայր։ Այնտեղից լավ երևում էր միակ ճանապարհը, իսկ տան հետևից անմիջապես սկսվում էր խիտ անտառը, նահանջի իդեալական ուղի։ Իվանը գիտեր այդ տունը, մանկության տարիներին նա ընկերների հետ մագլցում էր այնտեղ։ Նա հիշում էր սենյակների դասավորությունը, մուտքի ճռռացող հատակը և հողե հատակով հին նկուղը։ Այդ մանկական հիշողությունները հիմա վերածվում էին մարտավարական քարտեզի։ Նա չգնաց ուղիղ, նա շրջանցեց տունը մեծ կիսաշրջանով, շարժվելով անտառի կողմից, անաղմուկ, ինչպես ուրվական։ Դա նրան սովորեցրել էր դեռ որսորդ պապը։ Քայլիր այնպես, որ ճյուղի վրա թռչյունը չշարժվի, ասում էր ծերունին։ Պատերազմում այդ հմտությունը տասնյակ անգամներ փրկել էր նրա կյանքը։ Նա պառկեց թփերի մեջ, տնից մոտ 50 մետր հեռավորության վրա, սկսեց դիտարկումը։ Պատուհանում լույս էր վառվում, կերոսինի լամպ, լսվում էին հարբած ձայներ, ծիծաղ, գարմոնի ձայներ։ Նրանք 4-ն էին, բոլորը ներսում, դրսում պահակախումբ չկար։ Նրանք իրենց լիակատար անվտանգության մեջ էին զգում, թուլացել էին։ Դա նրանց երկրորդ սխալն էր այդ երեկո։ Իվանը սպասում էր։ Նա կարող էր ներխուժել հենց հիմա, բայց դա հիմարություն կլիներ։ 4 հարբած, բայց դեռ ուժեղ տղամարդիկ դանակներով, փակ տարածության մեջ, դա չափազանց մեծ ռիսկ է։ Հետախույզ Ստեփանովը երբեք իզուր ռիսկի չէր դիմում։ Նա սպասում էր, որ նրանք ավելի ուժեղ հարբեն, որ նրանց ռեակցիան դանդաղի, որ քունը սկսի հաղթել նրանց։ 1 ժամ սպասում, 2։ Լուսինը դուրս եկավ ամպերի հետևից, լուսավորելով տան դիմացի բացատը։ Տան ձայները ցածրացան, գարմոնը լռեց, պատուհանի լույսը մարեց, նրանք պառկեցին քնելու։ Հիմա կարելի էր սկսել։ Իվանը հանեց դանակը, այն նույնը, որը խլել էր խրիպից։ Նա չմտավ դռնով, նա հիշում էր ճռռացող հատակի մասին։ Նա շրջանցեց տունը հետևից և անաղմուկ, կատվի պես, բարձրացավ տանիք։ Տանիքը հին էր, փտած։ Միտեղ անցք էր բացվել։ Դրա միջով նա իջավ ձեղնահարկ։ Ձեղնահարկում փոշու և մկների հոտ էր գալիս։ Նա շարժվում էր շոշափելով, աշխատելով չդիպչել գերաններին, ձայն չհանել։ Ձեղնահարկի հատակին անցք կար, դեպի նախասենյակ տանող,
փակված ժանգոտ նիգով։ Իվանը դանդաղ միլիմետր առ միլիմետր հետ քաշեց այն։ Ժանգոտ մետաղի ճռոցը նրան խլացուցիչ բարձր թվաց, բայց ներքևում ոչ ոք չարթնացավ։ Տանը թանձր խռմփոց էր տիրում։ Նա իջավ նախասենյակ։ Այստեղ քնած էր բանդիտներից մեկը, ամենաերիտասարդը։ Երևի նրան թողել էին պահակ, բայց ինքնաթոռը կատարել էր իր գործը։ Նա քնած էր մեռելային քնով, ձեռքերը տարածած։ Իվանը մոտեցավ նրան։ Մի պահ նրա մեջ արթնացավ ինչ-որ մարդկային բան։ Տղան շատ երիտասարդ էր, մոտ 20 տարեկան։ Գուցե դեռ կարելի էր նրան, բայց հետո նա հիշեց Լենայի ճիչը, և խղճահարությունը անհետացավ։ Նա ափով փակեց նրա բերանը, կարճ ճշգրիտ հարված դանակով։ Տղան անգամ չցնցվեց։ Մնացին երեքը։ Նրանք քնած էին մեծ սենյակում, երկուսը նստարաններին, մեկը հատակին, վառարանի մոտ։ Իվանը մտավ սենյակ։ Լուսնի լույսը ընկնում էր պատուհանից, խավարից դուրս բերելով նրանց դեմքերը, քնած մարդասպանների և բռնաբարողների դեմքերը։ Նա մոտեցավ առաջինին, նրան, ով քնած էր պատուհանի մոտի նստարանին։ Նույն հնարքը, ափ, հարված, լռություն։ Բայց այստեղ տեղի ունեցավ անսպասելին։ Երրորդը, որ քնած էր հատակին, հանկարծ շարժվեց քնի մեջ, ինչ-որ բան մրթմրթաց։ Իվանը քարացավ։ 1 վայրկյան, 2, 3։ Բանդիտը նորից սկսեց խռմփացնել։ Իվանը շունչ քաշեց։ Նա մոտեցավ նրան։ Բայց այդ պահին չորրորդը, որ քնած էր մյուս նստարանին, հանկարծ նստեց։ Նա չարթնացավ, պարզապես նստեց լուսնոտի պես և հառեց Իվանին կույր աչքերով։ Մտածելու ժամանակ չկար։ Իվանը նետվեց նրա վրա, բայց նա, երևի, ինչ-որ բան զգաց։ Գազանի բնազդ։ Նա գոռաց ոչ մարդկային, վայրի ձայնով, և այդ ճիչը արթնացրեց երրորդին։ Նա վեր թռավ, ձեռքում փայլեց դանակը։ Իվանը հասցրեց հարվածել գոռացողին, բայց նա, ընկնելով, կառչեց նրա ոտքից։ Իվանը կորցրեց հավասարակշռությունը, ընկավ, և այդ պահին նրա վրա հարձակվեց երրորդը։ Խավարի մեջ սկսվեց պայքար, հարվածներ, խրխռոց, հայհոյանք։ Բանդիտը ուժեղ էր, նա փորձում էր դանակահարել Իվանին։ Իվանը բռնեց նրա ձեռքը։ Նրանք գլորվում էին հատակին, փորձելով հաղթել միմյանց։ Ինչ-որ պահի բանդիտին հաջողվեց պոկել ձեռքը։ Նա թափ առավ հարվածելու համար։ Իվանը գլորվեց մի կողմ։ Դանակը խրվեց հատակի մեջ, նրա գլխի կողքին։ Իվանը օգտվեց հապաղումից։ Նա ոտքով հարվածեց բանդիտի ծնկին։ Ճարճատյուն։ Վայրի ոռնոց։ Իվանը վեր թռավ, բայց ուշ էր։ Բանդիտը, հաղթահարելով ցավը, պոկեց դանակը հատակից և նետեց այն։ Իվանը հասցրեց խուսափել, բայց շեղբը քերեց ուսը։ Այրող ցավ։ Արյունը ժայթքեց, ողողելով թևքը։ Բանդիտը, կաղալով, նետվեց դեպի դուռը։ Նա ուզում էր դուրս վազել, տագնապ բարձրացնել, բայց Իվանը հասավ նրան արդեն նախասենյակում։ Նա այլևս չօգտագործեց դանակը։ Նա պարզապես կոտրեց նրա վիզը, ինչպես կոտրում էր գերմանացի պահակներինը։ Ամեն ինչ ավարտված էր։ Նա կանգնած էր սենյակի մեջտեղում ծանր շնչելով։ Ուսը այրվում էր, արյունը կաթում էր հատակին։ 4 դիակ։ Նա արեց դա։ Նա ոչնչացրեց նրանց բոլորին, բացի այն երեքից, որոնք մնացել էին Լենայի տանը։ Նա նայեց իր ձեռքերին։ Դրանք մինչև արմունկները արյան մեջ էին։ Նա չէր զգում ոչ ուրախություն, ոչ բավարարվածություն, միայն դատարկություն, սառցե, զնգացող դատարկություն։ Պատերազմը վերադարձել էր, և նա նորից դարձել էր մարդասպան։ Նա դուրս եկավ տնից։ Նախալուսավորային մարախուղը փռվում էր գետնին։ Ինչ-որտեղ կանչեց առաջին աքլորը։ Սկսվում էր նոր օր բոլորի համար, բացի նրանցից, ովքեր մնացին այս տանը։ Նա գնաց հետ, դեպի Լենայի տունը։ Պետք էր ավարտել սկսածը, խրիպն ու ֆիտիլը, նրանք դեռ ողջ էին, կապկպված սպասում էին իրենց ճակատագրին։ Վերադառնալով Լենայի տուն, Իվանը շարժվում էր արդեն ոչ որպես հետախույս։ Նա գնում էր ուղիղ փողոցով, չթաքնվելով։ Վիրավոր ուսը մխկտում էր բութ բաբախող ցավով։ Շինելը ներծծվել էր արյունով և ծանրացել։ Բայց նա դա չէր նկատում։ Գլխում միայն մեկ միտք կար՝ ավարտել, վերջակետ դնել այս արյունոտ գիշերվան։ Նա մոտեցավ տանը։ Դուռը փակ էր ներսից, ինչպես ինքն էր հրամայել։ Նա ցածր թակեց։ Պայմանական թակոց, որը նա ժամանակին սովորեցրել էր իր հետախույզներին։ 3 կարճ, 2 երկար։ Դռան հետևից լսվեց վախեցած խշշոց։ Հետո Լենայի ցածր ձայնը. «Ո՞վ է»։ «Ես եմ, Ստեպանիչը, բաց արա»։ Նիգը հետ քաշվեց։ Լենան կանգնած էր շեմին, գունատ, սարսափից մեծացած աչքերով։ Նա տեսավ նրան ամբողջովին արյան մեջ, դանակը ձեռքին և հետ քաշվեց։ «Ամեն ինչ վերջացած է», ասաց նա խրտոտ, «մյուսներ էլ չկան»։ Նա մտավ տուն։ Խրիպն ու ֆիտիլը պառկած էին հատակին, պարանի կտորներով կապկպված։ Նրանք արդեն ուշքի էին և հիմա նայում էին ներս մտած Իվանին կենդանական սարսափով։
Նրանք լսել էին ճիչերը անտառապահի տնից։ Նրանք հասկացել էին, որ իրանց հանցակիցները մեռած են։ Իվանը մոտեցավ նրանց։ Նա լուռ նայում էր նրանց վերևից։ Նրանց դեմքերին, որոնք դեռ երեք լկտի էին ու դաժան, հիմա միայն վախ էր։ Նրանք մարմռում էին, փորձում էին ինչ-որ բան ասել լաթերից պատրաստված խցանների միջով։ «Ինչ ենք անելու նրանց հետ», հարցրեց Լենան շշուկով։ Նա մոտեցավ հետևից, վախենալով մոտենալ նրան։ Նա թվում էր նրան օտար ու սարսափելի։ Իվանը չպատասխանեց։ Նա մտածում էր, պատերազմի օրենքներով նա պետք է սպաներ նրանց։ Գերիները, ովքեր չափազանց շատ բան գիտեն, բեռ են և ռիսկ։ Բայց պատերազմը ավարտվել էր, համենայն դեպս մնացած բոլորի համար։ Նա կարող էր հանձնել նրանց միլիցիային։ Բայց ինչ կլիներ այդ դեպքում։ Հարցաքննություններ, քննություն, դատ։ Նա ստիպված կլիներ պատասխանել հարցերին, ինչպես հայտնվեց Լենայի տանը, ինչու սպանեց Ցուլին, ինչու գնաց անտառապահի տուն, և գլխավոր հարցը՝ ո՞վ է նա, այս Ստեպանիչը, հերոս, թե մարդասպան։ Նա գիտեր, որ համակարգը չի խորանա դրդապատճառների մեջ, այն կտեսնի միայն փաստերը, 7 դիակ, և դատավճիռը կլինի մեկը։ «Օգնիր ինձ», ասաց նա Լենային, չշրջվելով։ Նա բռնեց խրիպի նոցիկից և քաշ տվեց դեպի փողոց։ Նա դիմադրում էր, մարմռում, բայց ուժերը անհավասար էին։ Լենան, հաղթահարելով վախը, բռնեց ֆիտիլի ոտքերից։ Նա ավելի թեթև էր։ Միասին նրանք դուրս քաշեցին նրանց բակ։ Ոչ հեռու հին, լքված ջրհոր կար, ջուր այնտեղ վաղուց չկար, միայն աղ փաթակին։ Իվանը քաշ տվեց խրիպին դեպի ջրհորի բերանը, հանեց նրա բերանի խցանը։ «Վերջին խոսք ունես», հարցրեց նա։ Խրիպը, շնչահեղձ լինելով, խրխռաց. «Մի սպանիր, ես փող ունեմ, ոսկի, թաքստոցում, ամեն ինչ կտամ»։ Իվանը քմծիծաղ տվեց. «Ինձ պետք չեն քո փողերը»։ Նա նայեց Լենային։ Աղջիկը կանգնած էր, դեմքը ձեռքերով փակած։ Նա չէր կարողանում նայել դրան։ Եվ այդ պահին Իվանը արեց մի բան, որին ոչ ոք չէր սպասում, ներառյալ ինքը։ Նա չսպանեց նրանց, նա պարզապես արձակեց նրանց ձեռքերը։ «Կորեք», ասաց նա, 5 րոպե ունեք, որպեսզի անհետանաք այս գյուղից։ Եթե ես ձեզ այստեղ ևս մեկ անգամ տեսնեմ, ես ձեզ կգտնեմ ու կթաղեմ։ Հասկացա՞ք։ Խրիպն ու ֆիտիլը, չհավատալով իրենց բախտին, նետվեցին փախուստի։ Նրանք սայթաքում էին, ընկնում, բարձրանում ու նորից վազում։ 1 րոպե անց նրանց ուրվագծերը ձուլվեցին նախալուսաբացային մառախուղին։ Լենան իջեցրեց ձեռքերը։ Նա նայում էր նրան տարակուսանքով։ Ինչու բաց թողեցիր նրանց։ Նրանք չէ որ կվերադառնան, նրանք վրեժ կլուծեն։ Իվանը գլուխը շարժեց։ Չեն վերադառնա։ Վախը ցանկացած պարանից ամուր շղթա է։ Նրանք կվախենան ինձնից մինչև իրենց օրերի վերջը։ Իսկ գլխավորը նա լռեց, հետո ավելացրեց ցածր. «Ես հոգնել եմ սպանելուց։ 4 տարվա պատերազմի ընթացքում ես այնքան եմ սպանել, որ կհերիքի 10 կյանքի համար»։ Հերիք է։ Նա նայեց իր ձեռքերին։ Արյունը դրանց վրա արդեն չորացել էր։ Պետք է լվացվել։ Նա մոտեցավ լվացարանին, երկար ու մանրակրկիտ լվանում էր ձեռքերը, տրորում էր դրանք ավազով, ասես փորձում էր մաքրել ոչ միայն արյունը, այլև հենց հիշողությունը այդ գիշերվա մասին։ Լենան մոտեցավ նրան։ Նա վերցրեց մաքուր սրբիչը և զգուշորեն չորացրեց նրա վիրավոր ուսը։ «Ցավում է», հարցրեց նա։ Նա գլխով արեց ոչ այնպես, ինչպես այստեղ, և մատով ցույց տվեց իր կուրծքը։ Նա մշակեց նրա վերքը, կապեց մաքուր լաթով։ Նրանք նստած էին շեմին լուռ։ Արևն արդեն ծագում էր, երկինքը ներկելով վարդագույն երանգներով։ Գյուղը արթնանում էր։ Ինչ-որտեղ հաչեց շունը, բարաչեց հորթը։ Սկսվում էր նոր խաղաղ օր։ Բայց նրանց երկուսի համար աշխարհը այլևս երբեք նախկինը չէր լինի։ «Հիմա ինչ է լինելու», հարցրեց Լենան։ Իվանը ուսերը թոթվեց։ «Չգիտեմ, հիմա ինձ փնտրելու են անտառում գտնվողների համար և այս երկուսի համար։ Նրանք կհասնեն քաղաք և ամեն ինչ կպատմեն»։ «Պետք է փախչել», ասաց նա։ «Դու պետք է գնաս անտառ, դու չէ որ կարող ես»։ Նա նայեց աղջկան։ Նրա աչքերում կար ոչ միայն հոգատարություն, այլև ինչ-որ ուրիշ բան, մի բան, որ նա շատ վաղուց չէր տեսել կանանց աչքերում։ «Իսկ դու», հարցրեց նա։ «Ես կմնամ։ Ես կասեմ, որ ոչինչ չեմ տեսել, որ բանդիտները իրար են կերել։ Ինձ կհավատան»։ Իվանը տխուր քմծիծաղ տվեց։ «Չեն հավատա։ Նրանք կգտնեն 7 դիակ և 1 կենդանի վկա։ Քեզ կտանջեն հարցաքննություններով, իսկ գուցեև մեղադրեն հանցակցության մեջ։ Ոչ, այդպես չի լինի»։ Նա վեր կացավ։ Ուսը նորից ցավեց։ Նա դեմքը ծամածրեց։ «Կա միայն մեկ ելք։ Ես կգնամ ինքս, կպատմեմ ամեն ինչ ինչպես եղել է։ Գուցե հավատան, պատերազմի հերոսը պաշտպանել է որբին»։ Նա չավարտեց։ Երկուսն էլ հասկանում էին, որ դա միամտություն է։
Համակարգը չի սիրում միայնակ հերոսների, համակարգը սիրում է կարգու կանոն, իսկ 7 դիակը կարգու կանոնի խախտում է, շատ լուրջ խախտում։ Ոչ, ասաց Լենան հաստատակամ, մենք կգնանք միասին, եթե փախչել, ապա միասին, եթե հանձնվել, ապա միասին։ Իվանը նայեց նրան, 18-ամյա աղջնակ, փխրուն, վախեցած, բայց նրա մեջ ավելի շատ տղամարդկություն կար, քան շատ առողջ տղամարդկանց մեջ։ Որոնց նա տեսել էր։ Նա հիշեց իր ընկեր Կոլկային։ Նա նույնպես այդպիսի համառ ու անձնվեր էր։ Լավ, ասաց նա, բայց ոչ հիմա։ Սկզբում պետք է կոծկել հետքերը եւ պատրաստվել։ Ժամանակակիցները, ովքեր ուսումնասիրել են վետերալների հոգեբանությունը, նշում են այսպես կոչված հետմարտական համախտանիշը։ Մարդը, ով վերադարձել է պատերազմից, երկար ժամանակ շարունակում է ապրել դրա օրենքներով։ Ցանկացած սթրեսային իրավիճակ կարող է ակնթարթորեն արթնացնել նրա մեջ զինվորին։ Հենց դա էլ տեղի ունեցավ Իվանի հետ։ Բայց ամենազարմանալին այն է, որ այս արյունոտ գիշերվանից հետո նա չընկավ հարբեցողության գիրքը։ Ընդհակառակը, նրա մեջ արթնացավ ոչ միայն զինվորը, այլև հրամանատարը, մարդ, ով պատասխանատվություն է վերցնում ոչ միայն իր, այլև ուրիշների համար։ Նա սկսեց գործել հստակ, արագ, առանց ավելորդ հույզերի, ինչպես առաջադրանքի ժամանակ։ Առաջին հերթին պետք է ազատվել Լենայի տան դիակներից, Ցուլի դիակից և Ֆիտիլի անգիտակից մարմնից։ Նրանց այստեղ թողնել չէր կարելի։ Տեղամասային սիզովը կարող էր հայտնվել ցանկացած պահի։ Իվանը շուրջը նայեց։ Նրանց միջև անտառ քաշ տալը հեռու էր և ռիսկային, կարող էին նկատել հարևանները։ Բայց նա հիշում էր բակի հին նկուղի մասին, խորը, հողե հատակով, իդեալական ժամանակավոր թաքստոց։ Նա գոմից բահ բերեց։ Աշխատանքը ծանր էր, վիրավոր ուսը զգացնել էր տալիս, բայց նա փորում էր համառորեն, մեթոդաբար, սանտիմետր առ սանտիմետր։ Լենան օգնում էր, ինչով կարող էր, հեռացնում էր հողը, ծածկում նկուղի մուտքը հին տախտակներով։ 2 ժամ անց փոսը պատրաստ էր։ Նրանք իջեցրին մարմինները այնտեղ, ծածկեցին հողով, տրորեցին, վրան հին աղբ լցրին։ Հիմա, եթե անգամ ինչ-որ մեկը նայի նկուղ, ոչինչ չի կասկածի։ Հետո նրանք սկսեցին մաքել տունը, լվանում էին արյունը հատակից, վարարանում այրում արյունոտ լաթերը։ Իվանը ուղղեց դռան ծխնիները, տեղադրեց ջարդված պատուհանը։ Առավոտյան տունը այնպիսի տեսք ուներ, ասես ոչինչ էլ չէր պատահել, միայն հոտը, թեթև, հազիվ զգալի վախի և մահվան հոտը, որը թվում էր ներծծվել էր պատերի մեջ։ Հիմա լսիր ինձ ուշադիր, ասաց Իվանը Լենային։ Նա նստեց սեղանի մոտ, գրպանից հանեց մատիտի մնացորդ և հին թերթի կտոր, սկսեց գծել սխեման։ Շուտով այստեղ կլինի միլիցիան, շատ միլիցիա։ Նրանք կսկսեն սանրել անտառը, կփնտրեն նրանց, ովքեր անտառապահի տանն են, կգտնեն նրանց, կսկսվեն հարցաքննություններ, կգնան տնետուն, կհարցնեն ով ինչ է տեսել, ով ինչ է լսել։ Քո խնդիրը լռելն է, դու ոչինչ չգիտես, գիշերը քնած է իր խորը, ոչինչ չես լսել, հասկացա՞դ։ Լենան գլխով արեց։ Նրանք ճնշում կգործադրեն քեզ վրա, շարունակեց նա, կսպառնան, գուցե անգամ ձերբակալեն, բայց դու դիմացիր, պարզապես ասա մեկ բան, չգիտեմ, չեմ տեսել, չեմ լսել։ Գլխավորը, որ նրանք չունենան ոչ մի թել, որը կտանի դեպի ինձ։ Նա նայեց նրան։ Դու կկարողանաս։ Աղջիկը նորից գլխով արեց։ Նրա դեմքին վճռականություն կար։ Այս գիշերը փոխել էր նաև նրան։ Վախեցած աղջկանից նա վերածվում էր մարտիկի։ Լավ, ասաց նա, իսկ հիմա ես կգնամ ոչ թե անտառ, անտառում ինձ կփնտրեն առաջին հերթին։ Ես կգնամ մյուս կողմը, դեպի ճահիճները։ Այնտեղ կան հին տորֆի հանքավայրեր, լքված, բոլոր կողմերից, ինչպես մրջնանոց։ Այնտեղ կարելի է թաքնվել 1 ամիս, ոչ ոք չի գտնի։ Նա վեր կացավ։ Մթերք ունես։ Լենան գլխով արեց, ցույց տվեց մարանը։ Կարտոֆիլ, ալյուր, ճարպ, կհերիքի առաջին ժամանակների համար։ Հիանալի է, հավաքիր ինձ համար մի քիչ, չորահաց, ճարպ, աղ, լուցկի և տաք հագուստ։ Իմ շինելը էլ պետքական չէ։ Մինչ Լենան հավաքում էր նրա ուսապարկը, նա գոմում գտավ հոր հին կացինը, զննեց շեղբը, սրեց քարի վրա, վերցրեց պարանի կծիկը, ստուգեց խրիպի դանակը, թաքցրեց երկարաճիտ կոշիկի մեջ։ Հիմա նա պատրաստ էր։ Նա նորից վերացեց նրան, ով էր պատերազմում, հետախույզ, որը գնում է թշնամու թիկունք։ Միայն թե հիմա թշնամին ամբողջ համակարգն էր, իսկ թիկունքը անանցանելի ճահիճները։ Հրաժեշտը կարճ էր։ Նա մոտեցավ Լենային։ Աղջիկը մեկնեց նրան հավաքած ուսապարկը։ Նրանց ձեռքերը հանդիպեցին։ Նա պահեց աղջկա ձեռքը իր ձեռքի մեջ։ Շնորհակալություն քեզ, ասաց նա։ Ինչի համար, զարմացավ նա։ Նրա համար, որ երես չթեքեցիր, ինչպես բոլորը։ Նա ուզում էր ասել ևս մի բան, մի կարևոր բան, բայց բառեր չգտավ։ Պարզապես շրջվեց և գնաց դեպի ելքը։ Ստեպանիչ, կանչեց նա։ Նա հետ նայեց։ Վերադարձիր, ասաց նա։ Նա գլխով արեց և դուրս եկավ մոխրագույն լուսաբացի մեջ։
Նա հեռանում էր, իսկ գլխում արդեն պտտում էր հետագա գործողությունների պլանը։ Նա չէր պատրաստվում պարզապես նստել ճահիճներում, նա պատրաստվում էր գործել։ Նա գիտեր, որ խրիպն ու ֆիտիլը կհասնեն քաղաք, նրանք կպատմեն իրենց մարդկանց, եւ նրա հետևից կգա ոչ միայն միլիցիան, կգան գողերը, եւ նրանք կփնտրեն ոչ միայն նրան, նրանք կփնտրեն Լենային։ Նա նրանց խայտառակության միակ վկան էր, իսկ այդպիսի վկաները երկար չեն ապրում։ Նա պետք է առաջ անցներ նրանցից, բայց ինչպես։ Նույն օրը Կրասնիլոկ գյուղը վերածվեց խառնված փեթակի, կեսօրին ժամանեց տեղամասային Սիզովը եւ ոչ մենակ, այլ շրջկենտրոնից եկած երկու օպերատիվ աշխատողների եւ հետախույս շան հետ։ Անտարապահի տանը տեղի ունեցած սպանդի մասին լուրերը արդեն տարածվել էր գյուղով մեկ։ Առավոտյան սունկ հավաքողներից մեկը հանդիպել էր սարսափելի գտածոյին եւ վազել գյուղխորհուրդ։ Սիզովը սկսեց Լենայի հարցաքննությունից, նա ընդգծված քաղաքավարի էր աղջկա հետ, խոսում էր ցածր, հանգստացնում, բայց այդ քաղաքավարության հետևում զգացվում էր քննիչի պողպատե ջանքը։ Լենան դիմանում էր, խաղում էր իր դերը, ինչպես սովորեցրել էր Իվանը։ Այո, երեկ երեկոյան նրա տուն էին ներխուժել բանդիտները, նա վախեցել էր, գոռացել, բայց այդ պահին հայտնվել էր Ստեփանիչը։ Նա քշել էր նրանց, թե ուր կորան նրանք, աղջիկը չգիտի։ Ստեփանիչը նույնպես հեռացավ, թե ուր նա նույնպես չգիտի։ Դրանից ավել նա ոչինչ չի տեսել եւ չի լսել։ Սիզովը լսում էր, գլխովանում, գրի առնում։ Շունը, որին բերել էին օպերատիվ աշխատողները, իրեն տարօրինակ էր պահում։ Նա պտտվեց տան մոտ, վերցրեց հետքը դեպի անտառ, բայց հետո կորցրեց այն արվակի մոտ։ Իվանը գիտեր ինչ անել։ Նա մի քանի կիլոմետր անցել էր ջրի միջով, որպեսզի շեղի հետախույս շանը, հին հնարք։ Սիզովը հասկանում էր, որ աղջիկը ինչ-որ բան չի ասում, բայց ապացույցներ չկային։ Նա նրա տան մոտ թողեց մի միլիցիոների։ Պահպանության համար, ասաց նա, իրականում հսկողության համար։ Հետո սկսվեցին խուզարկությունները, գնում էին տնետուն, փնտրում էին Ստեփանիչին, փնտրում էին զենք, փնտրում էին գոնե ինչ-որ հետքեր, բայց ոչինչ չգտան։ Գյուղը լռում էր, մարդիկ վախենում էին եւ բանդիտներից, եւ միլիցիայից։ Նրանք պարզապես ուզում էին, որ այս ամենը շուտ ավարտվի։ Երեկոյան հայտնի դարձավ, անտառապահի տանը իսկապես գտել են 4 դիակ եւ եւս մեկը նախասենյակում, 5-ը, իսկ բանդայում 7-ն էին։ Ուր կորան մյուս երկուսը։ Եվ որտեղ է պարագլուխը, խրիպը։ Սիզովը կոտրում էր գլուխը։ Լենայի վարկածը թե Ստեփանիչը պարզապես քշել է բանդիտներին, փլուզվում էր։ Քշել այնպես, որ թողնել 5 դիակ, բայց եւ մեղադրել Ստեփանիչին սպանության մեջ նա չէր կարող։ Չկային ուղակի ապացույցներ, միայն վախեցած աղջկա ցուցմունքները եւ ամբողջ գյուղի լռությունը։ Իսկ Իվանը այդ ժամանակ արդեն հեռու էր։ Նա քայլում էր ողջ գիշեր եւ ողջ ցերեկ, առանց կանգ առնելու։ Քայլում էր առանց թաքնվելու, բայց եւ ուշադրություն չգրավելով։ Սովորական տղամարդ, կացնով եւ ուսապարկով։ Քիչ են այդպիսիք քայլում անտառներով պատերազմից հետո։ Նա շարժվում էր դեպի հյուսիս-արևելք, դեպի տորֆի ճահիճները։ Դա մեռյալ գոտի էր։ Անգամ որսորդները աշխատում էին շրջանցել այն։ Կորստյան վայր, բայց նրա համար դա իդեալական թաքստոց էր։ Երկրորդ օրվա երեկոյան նա հասավ նպատակակետին։ Նրա առջև փռված էր տխուր հարթավայր, ծածկված տկար թփուտներով եւ մամուրով։ Տեղ-տեղ երևում էին վագոնիկների ժանգոտ կմախքներ եւ կիսափուլ փայտե հարթակներ։ Դրանք հենց հին տորֆահանքերն էին։ Աշխատակներն այստեղ դադարեցվել էին դեռ պատերազմից առաջ։ Հիմա դա աշխարհի ծայրն էր, մի վայր, որտեղ կարելի էր անհետանալ։ Նա գտավ լքված հանքուղի, որը տանում էր խորը, գետնի տակ։ Ներսում չոր էր եւ փտածության հոտ էր գալիս։ Նա գնաց խորքը մոտ 100 մետր, մինչև հանդիպեց փլվածքի։ Փլվածքի հետևում առաջացել էր փոքրիկ քարանձավ։ Այստեղ էլ նա որոշեց սարքել իր ժամանակավոր որջը։ Նա դասավորեց իրերը, վառեց փոքր խարույկ։ Ծուխը գնում էր առաստաղի ճեղքերով, դրսից այն չէր երևում։ Նա կերավ մի կտոր ճարպ չորահացով։ Առաջին նորմալ սնունդը 2 օրվա ընթացքում։ Եվ երկար տարիների մեջ առաջին անգամ նա զգաց հանգստության նման մի բան։ Այստեղ, գետնի տակ, մարդկանցից հեռու, նա նորից իր տարերքի մեջ էր, ինչպես պատերազմում, թշնամու թիկունքում։ Կա հստակ խնդիր, ողջ մնալ։ Կա թշնամի, նրանք, ովքեր փնտրում են իրեն։ Կա նպատակ, պաշտպանել Լենային։ Ամեն ինչ պարզ է։ Ամեն ինչ հասկանալի։ Խաղաղ կյանքի ոչ մի նրբերանգ, որոնք խելագարեցնում էին նրան։ Նա անցկացրեց իր թաքստոցում 3 օր, քնեց, ուշքի եկավ, բուժեց վիրավոր ուսը, իսկ գլխավորը մտածեց, գլխում պտտեց տարբերակները։ Նա հասկանում էր, որ այստեղ երկար նստել չի ստացվի։ Վաղ թե ուշ նրա հետքի վրա դուրս կգան եւ միլիցիան, եւ գողերը։ Հատկապես նրան անհանգստացնում էին գողերը, խրիպն ու ֆիտիլը, որոնց նա բաց էր թողել, նրա համար դանդաղ գործողության ռումբ էին։
Նրանք նվաստացած էին, իսկ քրեական աշխարհում նվաստացումը մաքրվում է միայն արյունով։ Նրանք վրեժ կլուծեն, եւ վրեժ կլուծեն ոչ թե իրենից, նրանք վրեժ կլուծեն Լենայից։ Նա պետք է ինչ-որ բան ձեռնարկեր, բայց ինչ կարող էր նա անել մենակ, առանց փողի, առանց փաստաթղթերի, հետախուզման մեջ գտնվելով։ Չորրորդ օրը նա որոշեց դուրս գալ։ Գիշերը նա դուրս եկավ իր թաքստոցից եւ շարժվեց դեպի մոտակա երկաթուղային կայարանը։ Կայարան Ալխովկա, փոքրիկ հանգույց, որտեղ կանգ էին առնում ապրանքատար գնացքները։ Նա քայլեց 8 ժամ մինչև առավոտ։ Նա տեղում էր, թաքնվեց գծերի մոտ գտնվող անտառաշերտում, սկսեց դիտարկումը։ Նա գիտեր ինչ է փնտրում։ Նա փնտրում էր փոստատարի։ Հետպատերազմյան քրեական աշխարհում գոյություն ուներ կապի ամբողջական համակարգ։ Տեղեկատվությունը փոխանցվում էր ուղևորատար գնացքների ուղեկցորդների, ապրանքատարների մեքենավարների, կայարանամերձ առևտրականների միջոցով։ Պետք էր միայն իմանալ։ Իվանը գիտեր, պատերազմում նա բազմիցս օգտվել էր նման փոստատարների ծառայություններից, ռազմաճակատի գծով զեկույցներ փոխանցելու համար։ Նա սպասեց գրեթե 1 օր։ Վերջապես նա տեսավ անհրաժեշտ մարդուն, Մոսկվա Որկուտա գնացքի փոստային բեռնատար վագոնի ուղեկցորդին, խորամանկ աչքերով մի տարեց տղամարդու։ Իվանը մատեցավ նրան, երբ նա մի կողմ էր քաշվել վագոնի հետևը ծխելու։ Նա չսպառնաց, նա գործարք առաջարկեց։ Ինձ պետք է լուր փոխանցել Մոսկվա, կարևոր մարդկանց, կվճարեն լավ։ Ուղեկցորդը շուրջը նայեց, գնահատեց Իվանին։ Նրա տեսքը իհարկե ամենաներկայանալին չէր, բայց հայացքի մեջ ինչ-որ բան ստիպեց ուղեկցորդին լուրջ վերաբերվել նրան։ Ինչ մարդկանց, հարցրեց նա։ Իվանը տվեց ազգանունը իսկական էր։ Դա նրա գնդի նախկին հրամանատարն էր, ով պատերազմից հետո մեծ պաշտոն էր ստացել Մոսկվայում։ Ուղեկցորդը սուլեց. «Լուրջ մարդիկ են, իսկ եթե դու ստով ես, այդ դեպքում կգտնես ինձ հենց այստեղ, մեռած», հանգիստ պատասխանեց Իվանը։ Նա թղթի կտորի վրա գրեց մի քանի բառ, ծածկագիր, որը նրանք հրամանատարի հետ հորինել էին դեռ 43-ին։ Միայն նրանք երկուսով գիտեին դրա նշանակությունը։ Նա տվեց երկտողը եւ վերջին փողերը, որ ուներ։ «Փոխանցիր, Յարոսլավյան կայարանում կդիմավորեն, կասես Ստեպանովից է»։ Հիմա մնում էր միայն սպասել։ Սպասել եւ հուսալ, որ հրամանատարը նրան չի մոռացել, որ նա կհավատա եւ որ նա կօգնի։ Դա նրան միակ շանսն էր։ Շանս վերախաղարկել իրավիճակը, որսից վերածվել որսորդի։ Բայց նա չգիտեր, որ այդ նույն ժամանակ Մոսկվայում արդեն ծավալվում էին իրադարձություններ, որոնք կանխորոշեցին նրա ճակատագիրը եւ ամբողջ Կրասնի-Լոկ գյուղի ճակատագիրը։ Խրիպն ու Ֆիտիլը հասան Մոսկվա պատահական մեքենաներով 2 օրում։ Կեղտոտ, ցնցոտիավոր, չարացած։ Նրանք գնացին ոչ թե միլիցիա, նրանք գնացին տիրոջ, գլխավոր գողական հեղինակության մոտ, ով պահում էր ողջ Մոսկվայի մարզը։ Նրա անունը Միխաս էր, մարդ լեգենդ քրեական աշխարհում։ Խրիպը ծնկի իջած նրա առջև պատմեց ամեն ինչ, թե ինչպես նրանց բանդան միայնակ մորթեց ինչ-որ գյուղացի, թե ինչպես ինքը, Խրիպը, նվաստացվեց։ Նա խնդրում էր մեկ բան՝ օգնություն, մարդիկ, զենք, որպիսի վերադառնա եւ վրեժ լուծի։ Միխասը լսում էր լուր, մատներով թխթխկացնելով սեղանին։ Երբ Խրիպը վերջացրեց, նա երկար լռեց, հետո ասաց. «Դու տագ դես արել, Խրիպ, դու եւ քո վեցնոցները։ Ձեզ 7 փորձառու գողերի ցրիվ տվեց մեկ մարդ։ Դու խայտառակեցիր գողական օրենքը եւ դրա համար հասնում եմ մահ»։ Բայց նա չսպանեց Խրիպին, նա ավելի խելացի էր։ Նա այս պատմության մեջ հնարավորություն տեսավ։ Այդ, ասաց նա մտահող, նա հասարակ չէ, Փարքի լրիվ ասպետ, հետախույզ դիվերսանտ։ Այդպիսի մարդիկ ճանապարհին ընկած չեն լինում։ Նա ինձ պետք է։ Իվանի երկտողը հասավ հասցեատիրոջը 3 օր անց։ Գնդապետ Գեորգի Վասիլևիչ Օդինցևը, նրա հետախուզական վաշտի նախկին հրամանատարը, իսկ այժմ Մոսկվայում բանդիտիզմի դեմ պայքարի բաժնի ղեկավարներից մեկը։ Կարդաց տարօրինակ հաղորդագրությունը։ Ընդամենը մի քանի բառ։ Ճուռակը կանչում է բազեին, պահանջվում է աջակցություն օդից, հին օդանավակայան։ Նա անմիջապես հասկացավ, թե ով է դա։ Ճուռակը Իվանի կանչի ազդանշանն էր ռազմաճակատում, բազեն իր սեփականը, իսկ հին օդանավակայանը Կրասնի-Լոկ գյուղի պայմանական անվանումը, որը նրանք օգտագործում էին զեկույցներում։ Օդինցովը անհապաղ վեր հանեց սերժանտ Իվան Ստեպանովի անձնական գործը։ Անհետ կորել է 45-ին, կինը ստացել է մահվան թուղթը, պարգևները հաշվառված են արխիվում, բայց երկտողը իսկական էր։ Ծածկագիրը կարող էր իմանալ միայն Իվանը։ Օդինցովը գործի մարդ էր։ Նա անմիջապես կապվեց շրջանային միլիցիայի բաժնի հետ, որին պատկանում էր Կրասնի-Լոկ գյուղը։ Լեյթենանտ Սիզովի հաշվետվությունը անտառապահի տան սպանդի մասին դրվեց նրա սեղանին 1 ժամ անց։
Պատկերը պարզվում էր, բայց դառնում էր ավելի խճճված։ Նրա լավագույն հետախույզը, ում նա համարում էր զոհված, ողջ է, բայց նա զանգվածային սպանության գլխավոր կասկածյալն է։ Օթինցովը գիտեր Իվանին, նա գիտեր, թե ինչի է նա ընդունակ։ Բայց նա նաև գիտեր, որ Ստեպանովը երբեք չէր սպանի առանց պատճառի, հատկապես նման դաժանությամբ։ Նշանակում է, տեղի է ունեցել ինչ-որ արտառոց բան։ Գնդապետը կայացրեց որոշում, որը դեմ էր բոլոր հրահանգներին։ Նա պաշտոնական հետախուզում չհայտարարեց Իվանի նկատմամբ։ Դրա փոխարեն նա կռասնիլոկ ուղարկեց իր խմբին, ոչ թե միլիցիային, այլ ուրիշ մարդկանց, 4 նախկին ռազմաճակատային հետախույզների, ովքեր հիմա աշխատում էին իր ենթակայության տակ։ Խնդիրը ձևակերպված էր կարճ և հստակ՝ գտնել Ստեպանովին, գնահատել իրավիճակը, զեկույցել։ Եվ, գլխավորը, ոչ ոքի չվախեցնել, ոչ տեղացիներին, ոչ էլ առավել ևս բանդիտներին։ Այդ ընթացքում Մոսկվայի քրեական աշխարհում նույնպես ձեռքերը ծալած չէին նստել։ Հեղինակություն Միխասը, գնահատելով Իվանի ներուժը, որոշեց գործել։ Նա հասկացավ, որ նման մարդուն ուժով վերցնել չի ստացվի։ Պետք է այլ մոտեցում։ Նա գտավ Լենային, ավելի ճիշտ, նրա մարդիկ գտան աղջկան։ Խրիփի և ֆիտիլի փախուստից 2 օր անց նրա տան մոտ կանգնեց Սև Պոբեդա։ Նրանից դուրս եկավ թանկարժեք կոստյումով մի պատկարելի տղամարդ։ Ներկայացավ որպես փաստաբան, ասաց, որ իրեն վարձել են Ստեպանովի ընկերները, օգնելու համար։ Լենան չհավատաց։ Նա հիշում էր Իվանի խոսքերը, ոչ ոքի չվստահես։ Բայց փաստաբանը համոզիչ էր։ Նա պատմեց այնպիսի մանրամասներ Ստեպանովի մասին, որոնք կարող էր իմանալ միայն մերձավոր մարդը։ Նա անգամ տվեց Կոլկաս Նեգիրյովի, Լենայի հոր անունը։ Իվանը շատ է անհանգստանում ձեզ համար, ասաց նա։ Նա խնդրել է փոխանցել, որ շուտով ամեն ինչ կավարտվի, բայց դրա համար նրան պետք է ձեր օգնությունը։ Դուք պետք է գնաք մեզ հետ ապահով վայր, որտեղ ձեզ ոչ ոք չի գտնի։ Դա թակարդ էր, եւ Լենան գրեթե ընկավ։ Բայց վերջին պահին, երբ նա արդեն հավաքում էր իրերը, տեսավ դաջվածքը փաստաբանի ձեռքին, գողական աստղ։ Նա քարացավ։ Իվանը պատմել էր նրան դրանց մասին։ Եթե տեսնես այդպիսին, ասում էր նա, փախիր։ Նա պատրվակ գտավ, ասաց, որ պետք է մտնի հարևանուհու մոտ հրաժեշտ տալու։ Դուրս եկավ հետևի դռնով եւ վազեց ոչ թե տուն, այլ տեղամասային տեսուչի մոտ։ Լեյտենանտ Սիզովը, տեսնելով վախեցած աղջկան, հասկացավ, տեղի է ունեցել ինչ-որ լուրջ բան։ Նա լսեց նրան եւ մազերը նրա գլխին բիզբիզ կանգնեցին։ Մոսկվայի գողական հեղինակությունը որսում է զանգվածային սպանության գործով գլխավոր վկային։ Դա արդեն իր մակարդակը չէր։ Նա անհապաղ կապվեց շրջանային ղեկավարության հետ, նրանք մարզայինի, տեղեկատվությունը գնաց վերև։ Նույն օրը կրասնելոկ ժամանեցին Օդինցովի մարդիկ։ Նրանք գործում էին լուղ, երկրաբանների անվան տակ։ Վրան խփեցին անտառում, սկսեցին ուսումնասիրել տեղանքը։ Իրականում հսկողության տակ վերցրին եւ Լենայի տունը, եւ գյուղի մատույցները։ Նրանք սպասում էին, երբ կհայտնվեն Միխասի մարդիկ, եւ սպասում էին, երբ կհայտնվի ինքը, Իվանը։ Իվանը նույնպես սպասում էր։ Նա նստած էր իր ստորգետնյա թաքստոցում եւ սպասում էր պատասխանի հրամանատարից։ Նա չգիտեր, որ իր գյուղի շուրջ արդեն պտտվում է բարդ խաղ, որին մասնակցում են եւ միլիցիան, եւ գողերը, եւ հատուկ խումբը Մոսկվայից։ Նա այդ սարդոստայնի կենտրոնում էր, բայց չէր տեսնում այն։ Նա պարզապես սպասում էր, եւ ամեն օր սպասումը դառնում էր ավելի անտանելի։ Ուտելիքը վերջանում էր, ուսի վերքը սկսեց թարախակալել։ Ջերմությունը բարձրացավ, նա սկսեց զառանցել։ Քնի մեջ նա նորից պատերազմում էր, նորից տեսնում էր սպանվածների դեմքերը եւ նրանց մեջ Լենայի դեմքը։ 5-րդ օրը նա հասկացավ, որ այլևս սпасել չի կարող։ Եթե հրամանատարը չի պատասխանել, նշանակում է նա կամ չի ստացել երկտողը, կամ չի հավատացել։ Պետք էր գործել ինքնուրույն։ Նա դուրս եկավ իր թաքստոցից, թուլացած, տենդով, բայց հաստատուն որոշմամբ։ Նա կգնա Մոսկվա ինքը, կգտնի Միխասին եւ կավարտի այս պատմությունը մեկընդմիշտ։ Նա չգիտեր, որ գնալ նրան պետք չի գա։ Միխասը ինքն էր գալիս նրա մոտ։ Իմանալով, որ Լենան փախել է, գողական հեղինակությունը կատաղեց։ Նա հասկացավ, որ աղջիկը բանալին է դեպի Ստեպանովը, եւ նա որոշեց վերցնել այդ բանալին ուժով։ Նա հավաքեց իր լավագույն մարտիկներին, 10 հոգի, զինված ոչ միայն դանակներով, այլև ատրճանակներով, եւ մեկնեց Կրասնի-Լոկ։ Նա պատրաստվում էր գյուղում իսկական պատերազմ սարքել, սանրել յուրաքանչյուր տուն, վերցնել պատանտներ, այրել ամեն ինչ, բայց գտնել աղջկան։ Նա չգիտեր, որ անտառում նրան արդեն սպասում է դարանը։ Գիշերը տորֆի ճահիճներում ցուրտ էր եւ անաստեղ։ Իվանը պառկած էր իր ստորգետնյա թաքստոցում։ Նրա մարմինը այրվում էր տենդից։ Ուսի նեխող վերքը խլում էր վերջին ուժերը։ Նա հասկանում էր, եւս 1-2 օր, եւ նա չի կարողանա անգամ վեր կենալ։ Գանգրենան նման պայմաններում մահվան դատավճիռ էր։ Հրամանատարի պատասխանի սպասումը վերածվել էր տանջանքի։ Իսկ եթե երկտողը տեղ չի հասել,
Իսկ եթե գնդապետ Օդինցովը որոշել է չխառնվել իր նախկին ենթակայի կեղտոտ պատմությանը, Իվանը սեղմեց ատամները, ուսի ցավը ընդամենը տհաճ խոչընդոտ էր, գլխավորը քայլել։ Նա այլևս չէր կարող սպասել, նա պետք է հասնել Մոսկվա կամ գոնե փորձեր։ Նա վեր կացավ, երերալով։ Յուրաքանչյուր քայլ արձագանքում էր ցավով ողջ մարմնում։ Նա հավաքեց սննդի մնացորդները ուսապարկի մեջ, ստուգեց կացինն ու դանակը, նայեց հանքուհու ելքին, որտեղ սևին էր տալիս անլուսին գիշերը, եւ գնաց ընդառաջ իր ճակատագրին, չիմանալով, որ ճակատագիրը արդեն ինքն էր սլանում դեպի նա ամբողջ թափով։ Այդ նույն ժամանակ երկու մեքենա, Բեռնատար եւ Սև Պոբեդա, արդեն մոտենում էին Կրասնի Լոգ գյուղին, դրանցում նստած էին Միխասի մարդիկ։ Նրանք կանգ առան անտառում, չհասած առաջին տներին։ Միխասը անձամբ անցկացրեց հրահանգավորումը։ Նա փորձառու ռազմավար էր։ Աշխատում ենք արագ եւ լուռ, ասաց նա իր մարտիկներին։ Շրջափակում ենք աղջկա տունը, երկուսը վերցնում են նրան, մյուսները պահում են թիկունքը։ Եթե հայտնվի այդ հետախույզը, ողջ չվերցնել։ Եթե խառնվի միլիցիան, կրակել սպանելու նպատակով։ Հարցեր չկային։ Բանձիտները ձուլվեցին գիշերային անտառին։ Նրանք շարժվում էին պրոֆեսիոնալ, շղթայով, շրջանցելով գյուղը ծայրամասով։ Նրանք չգիտեին, որ իրենց յուրաքանչյուր քայլին արդեն հետևում են։ Օդինցովի խումբը, այն նույն երկրաբանները, ձիրքավորվել էին դեռ ցերեկը։ Նրանք ընդամենը 4-ն էին, բայց լավագույններից լավագույնները։ Խմբի հրամանատարը, պաշտոնաթող մայոր Պյոտր Սեդիխը, տեսնում էր բանդիտների մոտենալը գիշերային հեռադիտակով։ Նա հանգիստ տվեց հրամանները ռացիայով։ Առաջին, երկրորդ, դիրքավորվել։ Երրորդ, կտրում ես նահանջի ճանապարհը դեպի մեքենաները։ Աշխատում ենք իմ ազդանշանով, առանց աղմուկի։ Լեյտենանտ Սիզովը նույնպես չէր քնում։ Լենայի այցից հետո նա հասկացավ, որ գործը չափազանց լուրջ ընթացք է ստանում։ Նա դարան էր դրել նրա տան մոտ երկու ամենախելացի միլիցիոներներով։ Նրանք թաքնվում էին դիմացի գոմում։ Նրանց խնդիրն էր դիտարկել եւ վտանգի դեպքում տագնապ բարձրացնել։ Բայց Սիզովը չգիտեր ոչ Միխասի խմբի, ոչ էլ Օդինցովի խմբի մասին։ Նա կարծում էր, որ գործ ունի տեղի խուլիգանների հետ։ Առաջինը տան վրա դուրս եկան Միխասի մարդկանցից երկուսը։ Նրանք անաղմուկ անցան ցանկապատի վրայոր։ Մեկը մնաց սանդուղքի մոտ, երկրորդը մոտեցավ պատուհանին։ Այդ պահին գոմում գտնվող միլիցիոներներից մեկը չդիմացավ։ Նա տեսավ բանձիտի ձեռքին ատրճանակը եւ որոշեց գործել։ Նա դուրս թռավ գոմից գոռալով. «Կանգնել, միլիցիա է»։ Դա նրա վերջին սխալն էր։ Պատուհանի մոտի բանձիտը առանց նշան բռնելու կրակեց նրա ուղղությամբ։ Միլիցիաները ընկավ։ Կրակոցը ազդանշան դարձավ։ Սեդիխի խումբը սկսեց աշխատել։ Դա փոխհեռաձգություն չէր, դա մաքրագործում էր։ 3 կարճ կրակահերթ խլացուցիչներով ինքնաձիգներից։ Բակում գտնվող երկու բանձիտները ընկան չհասկանալու հասկանալ, թե որտեղից եկավ մահը։ Մյուսները, լսելով կրակոցները, նետվեցին օգնության եւ ընկան խաչաձև կրակի տակ։ Մարտը տևեց 1 րոպեից ոչ ավել։ Օդինցովի մարդիկ գործում էին ինչպես կարգաբերված մեխանիզմ՝ շարժում, կրակոց, դիրքի փոփոխություն։ Միխասը, հասկանալով, որ ընկել է դարան, փորձեց հեռանալ։ Նա նետվեց